Առողջապահության նախարարության եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության գործակցության արդյունքում 2022 թվականի սեպտեմբերի ռազմական գործողություններից տուժած Գեղարքունիքի, Վայոց Ձորի եւ Սյունիքի համայնքներին ՄԱԿ-ի զարգացման ծրագրով աջակցության շրջանակում բուժկենտրոններին են տրամադրվել կարևոր բժշկական սարքավորումներ։ Արյան փոխներարկման 2 միավոր սարքավորում է տրամադրվել Իջևանի եւ Կապանի բժշկական կենտրոններին եւ 5 անզգայացման սարք Իջևանի, Վարդենիսի, Վայքի եւ Գորիսի բժշկական կենտրոններին։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ միասին համագործակցելով վերենք հանեխնդիրները մեր մարզային բժշկական հաստատությունների, թե պատերազմի ժամանակ ինչպիսի բացեր ենք մենք ունեցել, որտեղ ինչպիսի ծառայությունների լրացուցիչ կարիք ենք ունեցել, ավելի բարելավելու, ավելի արագ եւ ավելի արդյունավետ ծառայություն տրամադրելու մեր քաղաքացիներին, եւ այդ մեր համագործակցության շնորհիվ է, որ այսօր մենք ստացել ենք այս սարքավորումները, շատ կարեւոր 5 անեստեսիայի սարքն են եւ 2 փաթեթ արյան փոխներարկման ծառայություններ տրամադրելու համար, որոնք որ բոլորն էլ մարզերի համար են նախատեսված, դրանք գնալու են իհարկե մարզային մեր բժշկական հաստատություններ եւ Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզային բժշկական հաստատություններ եւ մյուս մարզերի համար էլ, որտեղ որ դրա կարիքը ըստ գնահատականի անհրաժեշտություն է առաջացել։ Առողջապահության նախարարի առաջին տեղակալ Լենա Նանուշյանը բարձր է գնահատում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից շարունակական աջակցություն ի նպաստ Հայաստանի առողջապահական համակարգի բարելավմանը։ Ես ուղղակի կուզենայի դրական գնահատական տալ մեր համագործակցության վերաբերյալ եւ ՄԱԿ-ի միջազգային զարգացման ծրագրին շնորհակալություն հայտնել մեր երախտիքի խոսքը այս իրոք կարևոր աջակցության համար։ Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նաթիա Նացվլիշվիլին նշեց, որ տեղական բժշկական հաստատություններն առաջին արձագանքման օղակն են, որոնք պետք է ապահովված լինեն շտաբ բուժօգնության համար անհրաժեշտ սարքավորումներով։ Մենք համոզված ենք, որ տրամադրված աջակցությունը կօգնի մարզային հիվանդանոցներին ապահովելու հանրային առողջությունն արտակարգ իրավիճակներում։ Մեր աջակցությունը հակամարտությունից տուժած համայնքներին շարունակական է լինելու։ Մենք աշխատանք ենք տանում նոր գործընկերներ ձեռք բերելու և նրանց շնորհիվ աջակցությունն ավելացնելու ուղղությամբ։ Մարզային բժշկական հաստատությունների տրամադրվող սարքավորումները ձեռք են բերվել Եվրոպայից, Իտալիայից և Չինաստանից։ Ռիտա Մնացականյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։